Հայկական արտադրության առաջին այսպիսի քայլակն է։ Այն քայլը մեր վերականգնողական կենտրոնին են նվիրել, հիվասել MTS-ի ֆինանսների եւ հաշվապահության վարչության աշխատակիցները։ Ոտքերի մկանները թույլ լինելու պատճառով չեն կարողանում քայլել, քայլակը արդեն օգնում է, որպեսզի հաղթահարվեն այդ խնդիրները։ Կամավորության շնորհիվ ընկերության աշխատակիցները քայլակը պատրաստել են իրականից ցածր գնով։ Կատալոգը, որ նայեցինք, 1200 եվրո էր։ Հաշմանդամ զինծառայողների համար քայլակ պատրաստելու մասին ընկերության աշխատակիցները մտածել էին 2016-ի ապրիլյան դեպքերից հետո։ Նրանք նաև օգնել են առողջական լուրջ խնդիրներ ունեցող 3 զինծառայողի ընտանիքների 2016 թվականի մայիսից մինչև հիմա, նրանց փոխանցելով ամիսը 100-ից 150 000 դրամ։ Ուրախ եմ, հպարտ եմ եւ շնորհակալ եմ, եւ այսպիսին է լինում ինգերությունը օրինակով ծառայումը սովորացնում է եւ ինգերության թիմերը արդեն իրենք հետևում են այսպիսի կայլերին։ Վիվասել MTS-ի աշխատակիցները միանվագ ֆինանսական աջակցություն են տրամադրել նաև երկու ընտանիքի, երկու զինվորի համար բաղնիկ եւ սանհանգույց կառուցելու համար էլ իրենց անձնական միջոցներից հատկացրել են 1 700 000 դրամ։ Ոչ միայն ֆինանսական, այլ նաև շատ կարևոր է հոգեբանական իրենց աջակցությունը։ Վիվասել MTS-ի ֆինանսների եւ հաշվապահության վարչությունը նախատեսում է Քայլմեդին այս տարի տրամադրել եւս 3 քայլակ։ Ընդհանուր առմամբ կամավորության շնորհիվ այս վարչությունը 6 միլիոն դրամ աջակցություն է ցուցաբերել։ Վիտալ Գրիգորյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։